Մարդկանց կառավարումը երկիր մոլորակի վրա։ Կխոսենք նաև նոր տարվա մասին և 40-ամյակը նշել, թե ոչ։ Ձեր տանը և աշխարհում տեղի ունեցող գործընթացները հասկանալու համար հարկավոր է իմանալ ղեկավարման տեսությունը, իմանալ ինչ գլոբալ ուժեր կան աշխարհում և իմանալ նրանց ծրագրերը։ Մինչ այժմ մենք որպես գլոբալ ուժ դիտարկել ենք գլոբալ էլիտային և ամերիկյան էլիտային։ Եկեք բարձրանանք ավելի բարձր, որպեսզի տեսնենք իրական կառավարիչներին։ Որոշ մարդկանց համար զարմանալի կլինի, բայց կասեմ, որ արդեն մոտ 500 տարի է, որ մեր մոլորակը զավթված է և կառավարվում է տիեզերական ուժերից մեկի կողմից։ Նրանց հիմնական նպատակն է մոլորակի ամբողջական գրավումը և սպիտակ բնակչության ոչնչացումն է։ Այս տեղեկատվությունը պետք է իմանալ, որպեսզի հասկանանք, թե ինչ է կատարվում մեր մոլորակի վրա։ Այս տեղեկատվությունը կա սոցցանցերում և գրքերում, և ես համարում եմ հավաստի։ Իր նպատակին հասնելու համար մոլորակի զավթիչները աստիճանաբար նվազեցնում են մարդկանց զարգացման մակարդակը ամբողջ աշխարհում։ Մեր զարգացման ներուժը, հնարավորությունները շատ ավելի բարձր են, բայց տվյալ դեպքում զավթիչների զարգացումը շատ ավելի առաջ է մեզանից։ Նրանց կառավարման հիմնական սկզբունքն է բաժանել, կռվեցնել միմյանց հետ և կառավարել։ Ազատ կամքի և ընտրության իրավունքի օրենքը գործում է տիեզերքում։ Այստեղից եկնոտ սկզբունքը զավթիչները ստեղծում են որոշակի տեղեկատվական դաշտ, և մենք ինքներս ենք ընտրում և անում այն, ինչը մեզ վնաս է պատճառում, և այսպես դիտարկենք այս սկզբունքներից մի քանիսը։ Մոտենում է նոր տարին։ Ինչ ավանդույթներ են ներդրել և ինչու, ինչպես ճիշտ անել։ Մենք արդեն գիտենք, որ ամեն ինչ ցիկլային է։ Ամեն ինչի համար կան ուժի կետեր և խոցելիության կետեր։ Մարդու համար ուժի կետը ծննդյան օրն է, իսկ խոցելիության կետը բեղմնավորման ժամանակը։ Երկրի համար խոցելիության ժամանակը դեկտեմբերի վերջն է, հունվարի սկիզբը։ Նոր տարի նշելիս երկրի համար խոցելիության կետ է։ Ինչ է իրենից ներկայացնում կտրված ծառը։ Դա մահվան խորհրդանիշ է։ Մենք ծառը սպանում ենք և մահվան այդ խորհրդանիշը բերում ենք տուն։ Դրանից հետո մենք սկսում ենք զարդարել մահվան խորհրդանիշը, այսինքն ծառը, որոշ անհասկանալի խաղալիքներով։ Ինչ է ստացվում։ Մենք ծառ ենք սպանում, բերում ենք տուն և զարդարում մահվան այս խորհրդանիշը։ Աշխարհը ղեկավարվում է թվերով և դրանց հարաբերակցություններով, խորհրդանիշներով և նշաններով։ Ինչ եք կարծում, ինչ կստանաք նոր տարում, եթե ռեզոնանսի մեջ եք մտնում մահվան խորհրդանիշի հետ։ Դուք մահ եք խնդրում տիեզերքից, արարչից և աստվածներից։ Եվ եթե դուք խմբով պտտվում եք մահվան խորհրդանիշի շուրջ, ապա ստեղծում եք հորձանուտ, իսկ հորձանուտը հավերժության խորհրդանիշ է։ Հորձանուտը ստեղծում է կանգնած ալիքներ, որոնք երբեք չեն քանդվում տարածության մեջ։ Եվ պատկերացրեք, որ մահվան այս ալիքները միշտ ներկա կլինեն։ Եթե դուք պտտվում եք մեռնող տոնածառի շուրջը ժամանակի սլաքի հակառակ, ապա մահը ուղարկում եք տիեզերք, արարչին և աստվածներին։ Իսկ տիեզերքը կառուցված է մեծացնող հայլու պես, այն ինչ դուրս է գալի ձեզանից, ավելանում է և վերադառնում է ձեզ։ Եթե դուք ժամացույցի սլաքի ուղղությամբ եք պտտվում տոնածառի շուրջը, ապա տիեզերքից քաշում եք ձեզ համար, ձեր ընտանիքի և ծանոթների համար հավերժական մահ։ Պտտվելը աշխատում է բոռավչիկի կանոնին համահունչ։ Երկու տարբերակներն էլ կործանարար են։ Հետո երբ մարդիկ դրանից հետո տարբեր հիվանդություններ են ունենում, շուտ են մահանում, չեն հասկանում, թե ինչու, բայց տիեզերքը պարզապես կատարեց ձեր ցանկությունը։
Եթե նայենք 50-60 տարվա վաղեմության ֆիլմերին, ապա կտեսնենք, որ մանկապարտեզներում զարդանում էին կենդանի, աճող տոնածառը, որը գտնվում էր բակում, և դաստիարակները բակում երեխաների հետ պտտվում էին տոնածառի շուրջը և երգեր երգում։ Եթե դուք պտտվում եք ժամացույցի սլաքի հակառակ, ապա կարող եք սեր և երախտագիտություն ուղարկել, գովաբանել և փառաբանել տիեզերքին, Արարչին, աստվածներին։ Եվ պտտվելով ժամացույցի սլաքի ուղղությամբ, կարող եք մաղթել առողջություն, երջանկություն, բարգավաճում մեր երկիր մոլորակի բոլոր մարդկանց։ Ցանկացած իրավիճակ կարելի է շրջել դեպի սեր և կյանք։ Մենք եկել ենք այս աշխարհ ուրախության, երջանկության և հավերժական կյանքի համար։ Հետևաբար, եթե ուզում ենք տոնել, ապա դա պետք է անել բազմապատկելով սերն ու կյանքը։ Իսկ ինչ անել, ինչպես վարվել այս դեպքում։ Առաջին տարբերակ։ Դուք կարող եք գնել արհեստական տոնածառ։ Այս տոնածառի հիմքը դնել ծաղիկների համար նախատեսած ծաղկամանի մեջ և ինչ-որ կերպ ամրացնել։ Նման տոնածառը խորհրդանշելու է կենդանի տոնածառ։ Տոնածառի հիմքում ժամանակավոր դրեք աճող ծաղիկներ և բույսեր, որոնք ունեք տանը։ Երկրորդ տարբերակ։ Այս տարբերակը ավելի լավն է, քան առաջինը։ Դուք կարող եք տանը կենդանի տոնածառ ունենալ ծաղկամանի մեջ և ամեն տարի օգտագործել այն։ Ի դեպ, դա լավ միտք է բիզնեսի համար՝ տալ կենդանի բույսեր, ծաղիկներ և տոնածառներ վարձակալությամբ։ Նման բիզնեսը կզարգանա, քանի որ դրա հիմքում ընկած է բարի նպատակներ։ Դուք կարող եք զարդարել ցանկացած ծառ կամ բույս։ Երրորդ տարբերակ։ Զարդարեք ձեր բակում աճող տոնածառը, եթե ունեք։ Սա լավագույն տարբերակն է։ Վերջերս պատրաստել էի բույսերի մասին տեսահոլովակ, բույսերի էներգիայի մասին, որտեղ պարզ դարձավ, որ բույսերը հոգի ունեն։ Այն ժամանակ չասացի, ասում եմ հիմա, եթե մեկը հիմքից մեծ, առողջ ծառ կտրի, ապա որոշ ժամանակ անց այդ մարդը կմահանա, որովհետև ծառի հոգին վրեժ կլուծի։ Մահվան պատճառը կարող են տարբեր լինել։ Հետևաբար, նրանք, ովքեր կտրում են անտառներ, երկար չեն ապրի։ Եթե ինչ-որ մեկը արդեն ծառ է կտրել, ապա ներողություն խնդրեք այս ծառի հոգուց և խոստացեք տնկել մի քանի ծառ և ասեք, որ այդ ծառի հոգին ցանկության դեպքում կարող է մտնել այդ ծառերից մեկի մեջ։ Հիմա եկեք խոսենք, թե ինչպես զարդարել տոնածառը։ Բոլորը ունեն գեղեցիկ խաղալիքներ, և շատ տներում տոնածառները զարդարում են միայն կլոր գնդիկներով։ Գնդիկների հետ միասին կարող եք զարդարել տարբեր ուտելի քաղցրավենիքներով։ Կարելի է զարդարել չորացած ծիրանով, խնձորով, սալորով և այլ մրգերով։ Դուք կարող եք զարդարել նարինջներով, մանդարիններով և այլ տարբեր մրգերով։ Կարելի է զարդարել տարբեր կոնֆետներով։ Կարող եք գրել տարբեր ցանկություններ և կախել տոնածառի վրա։ Դուք ինքներդ կարող եք մեկ այլ դրական բան մտածել։ Դուք մոտենում եք տոնածառին, տոնածառից խաղալիքներ եք վերցնում և ուտում։ Դա կլինի ճիշտ ծրագիր, ճիշտ հատկանիշներով։ Հատկանիշը ինչ-որ էներգիայի ներկայացուցիչ է։ Եվ եթե մենք ամեն ինչ անենք ճիշտ, մտածված, բնականաբար հաշվի առնելով իրերի էներգետիկան և զարդարենք կենդանի աճող ծառ, ապա մենք կարող ենք շտկել ճակատագիրը ամբողջ տարվա ընթացքում։ Մենք կունենանք ճիշտ ծրագիր։ Հիշեցնում եմ, որ դա տեղի է ունենում երկրի խոցելիության կետում, այսինքն մեկ տարվա ծրագրի ծրագրավորման կետում։ Հիմա խոսենք 40-ամյակի մասին։ Մեզ ասում են, որ 40 տարեկանում չի կարելի նշել ծննդյան օրը։ Իսկ ինչու՞։ 40 թիվը նախկինում և հիմա մեր համար սուրբ թիվ է։ 40 թիվը
մեր ավանդությունում համարվում էր թագավորի թիվ։ Նախկինում մարդիկ ապրում էին շատ երկար, հազարավոր տարիներ։ Թագավորները ապրում էին շատ երկար, թագավորներին գովում և նմանեցվում էին թագավորին, այդ թվում երկար ապրելով։ Դա նվերներ էին, որոնք բարձրացնում էին մարդկանց զարգացումը։ Մարդիկ գովաբանում էին թագավորին, որպեսզի նա բարձրանա իր զարգացման մեջ և իր հետևից բարձրացնի նրանց, ովքեր փառաբանում և գովաբանում էին նրան։ Դա նման է շոգեքաշի, որը քաշում է նրանց, ովքեր փառաբանում էին իրեն։ Մեր տարածքը այս մոտեցումը պահում է իր հիշողության մեջ և աշխատում է այս ուղղությամբ։ Եթե մենք տոնենք մեր 40-ամյակը, գովենք և մաղթենք Հոբելյարին երկարակեցություն և այլ օրհնություններ, ապա տարածության մեջ կսկսի աշխատել այն ծրագիրը, որի մասին ես ասացի։ Ուստի երկրի զավթիչները լուրջ պայքար ծավալեցին այս ավանդույթի դեմ։ 40 թվի մասին փորձում են չխոսել, դա արգելված է։ Շատերը չեն նշում 40-ամյակի տոնակատարությունը, բայց ընդհակառակը, պետք է տոնել։ Սա անճանաչյան օրն է, երբ դուք պետք է Հոբելյարին ասեք շատ լավ բաներ։ Մարդը ինքը կբարձրանա և իր ետևից կբարձրացնի ուրիշներին։ Եվ մարդկանց ներշնչում են, որ 40-ամյակում ինչ-որ սարսափելի բան տեղի կունենա, որպեսզի մարդիկ չօգտվեն այդպիսի ամսաթվերից և չբարձրանան աստվածային զարգացման մեջ։ 40 թիվը վերածում են ինչ-որ վատ թվի, որպեսզի մենք այլ դեպքերում էլ չօգտագործենք։ Իսկ 40 թիվը սուրբ թվերից մեկն է։ Ինչպես է տարածությունը հասկանում թվի գործառույթը։ Մենք բոլորս ունենք հույզեր, և այս հույզերը ամրագրում են թվի գործառույթը։ Եվ եթե երկար ժամանակ բացասական հույզեր եք զգում ինչ-որ թիվ լսելուց, ապա ձեր համար բացասական ազդեցությունը ամրագրվում է այս թվի գործառույթում։ Աշխարհը ղեկավարվում է թվերով և նրանց հարաբերակցություններով։ Եթե 360 աստիճանը բաժանենք 40-ի, հավասար է 9 աստիճան։ Երբ մենք աշխատում ենք թվի հետ, մենք հասկանում ենք, որ սա էներգետիկ տեղեկատվական գործառույթ է։ Ծննդյան իրավունքով մենք հնարավորություն ունենք բարձրանալու թագավորի մակարդակին։ Թագավորը պաշտոն կամ կոչում չէ։ Դա մարդու բնութագրի, հնարավորությունների և կարողությունների ամբողջություն է։ Սրանք նրա փսիխո-էմոցիոնալ պարամետրերն են։ Սրանք այն նվերներն են, որոնք մարդը վերցրել է իր կյանքի ընթացքում։ Եթե մենք գիտենք 40 թվի իրական իմաստը, ապա դա մեզ հնարավորություն է տալիս աճել բոլոր դրական ուղղություններով։ Մենք պետք է վերադարձնենք 40 թվի արժեքը, քանի որ տարածության մեջ կա 40 թվի էգրեգորը, որը մեզ հնարավորություն կտա զարգանալ։ Յուրաքանչյուր թվի համար, որի հետ մենք աշխատում ենք, կա ինչ-որ որակ։ Մենք հանդիպեցինք մեկ թվին, զգացինք նրան, վերցրինք նրա որակները և առաջ գնացինք։ Մենք վերցրեցինք 2 թիվը, վերցրեցինք նրա որակը և առաջ շարժվեցինք։ Եվ այսպես շարունակ։ Հերթական աճը մեզ տալիս են և 13 թիվը, և 40 թիվը։ 13 թիվը մեզ զարգացման հնարավորություն է տալիս, և եթե այս թվով բացասական զգացողություններ եք ունենում, ապա ձեր աճը որոշ չափով կդադարի։ Հիշեք, թիվը չի կարող վատը լինել։ Յուրաքանչյուր թիվ իր հետ ինչ-որ որակ է բերում։ Չինաստանում 4 թիվը համարում են վատ թիվ։ Եվ հյուրանոցներում, տներում, տրանսպորտում չկա 4 թիվը։ Բայց 4 թիվը նյութականացման թիվն է։ Սա այն թվերից է, որը ընկած է մեր տիեզերքի հիմքում։ Չինաստանը դարձնում են աշխարհի կառավարման կենտրոններից մեկը, Անգլիայի և Ամերիկայի փոխարեն, բայց արդեն այսօր ներդրված է 4 թվի հանդեպ վատ զգացողություն։
ու երևի մյուս ոչ ճիշտ ավանդույթներն էլ են ներդրվել և հետագայում էլ կներդրվեն այս պետականությունը կառավարելու համար։ 4 թիվը նշանակում է բարություն, բացություն, զգայունություն, ճիշտ գործողություններ, իսկ 1/4 հարաբերությունը ռեզոնանսային պայմանն է։ Մենք հաճախ ենք լսում, որ 40 տարեկանում օրգանիզմում ինչ-որ փոփոխություններ են սկսվում։ Սա այն պատճառով է, որ մարդը պետք է ինչ-որ հանճարեղ, անհավանական, ճակատագրական բեկում կատարի, կամ ինչ-որ բան տեղի կունենա, որը կփոխի մարդու կյանքի ուղղությունը։ 40 տարին անպայման պետք է նշվի, բայց պետք է հավաքվեն շատ մոտ հարազատների հետ, ովքեր սիրում են ձեզ, ովքեր ցանկանում են ձեզ ամենայն բարիք, հրաշքներ, այն ամենը, ինչ ձեզ հարկավոր է։ Դա ուժի պահ է, և եթե այս պահին ինչ-որ ճիշտ բան ասվի, ապա այն կանցնի իրականացման։ Դա կլինի բարձր հոգևոր աճ, որը շատ բան կտա այս կյանքում։ Մյուս հոլովակներում էլ կխոսեմ այս բոլոր թեմաների մասին, բայց օգտագործելով ճիշտ մոտեցումներ, դուք կարող եք ինքներդ հասկանալ և հեռացնել մեր կյանքից մեր կյանքում ներդրված կործանարար ավանդույթները, որոնք ներդրվել են երկրի զավթիչների կողմից։ Մենք կարող ենք շատ բաներ փոխել մեր կյանքում դեպի լավը, բայց իհարկե մենք փոխվում ենք, լսում ենք ավանդույթները, լսում ենք այն ամենը, ինչ շրջապատում է մեզ, հենց այն ժամանակ, երբ մենք լսում ենք ինքներս մեզ։ Ամեն ինչ մեր մեջ է։ Մեր մտածողությամբ մենք կարող ենք փոխել մեր կյանքը ճիշտ ուղղության։ Մենք կարող ենք դա անել լսելով տոհմական հիշողությունը։ Երբ մարդիկ օգտվում են գիտելիքներից և իրենց տոհմական հիշողություններից, ապա այս ամենը միասին տալիս են շատ հարցերի ճիշտ պատասխաններ։